Այո։ Մեկ։ Ուրեմն ժողովուրդ ջան, մինչև մեր սիրելի Նարեկը խոսել, ես ներողություն եմ խնդրում, շատ ներողություն։ Մի քիչ ասում եմ տեխնիկական խնդիրներ ունեմ։ Ունեմ։ Ուզում եմ այստեղ հրավիրել պարոն Արծվիկ Մինասյանին։ Ուրը։ Ուրը։ Ինչ շատ տագնապով ասում եմ, որ այսօր իբր ազգային ժողովում նիստ է եղել, չգիտեմ ինչ է եղել այդ նիստի տպավորությունը, մարդիկ շատ տագնապած են, տագնապած եք դուք ժողովուրդ, չգիտեմ, արի տեսեմ ինչ է եղել, եկեք հլը հասկանանք այդ ինչ տագնապը, մի քանի րոպեով խնդրում եմ ուղղակի ասեք այդ ինչ տագնապը։ Շատ լավ, բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, ԿՊ-ն իրան բնորոշ մանիպուլացիաներով և մանր ժուլիկությամբ փորձում է հերթական մոլորության մեջ գցել մեր ժողովրդին, տարածել են թե իբր կառավարության հրաժարականի և նոր կառավարության ձևավորման վերաբերյալ Սրբազանի գլխավորությամբ կիրակի օրը ժողովրդի պահանջով, որ երկու խմբակցություններով նախաձեռնել էինք, թե իբր այս հարցի քննարկումը հետաձգվել է։ Դա սուտ է։ Հարցի քննարկումը հրավիրված ազգային ժողովի արտահերթ նիստը շարունակում է մնալ ամսի 17-ին, ժամը 18:30-ին։ Սա փոփոխման ենթակա չէ, սա իրավունքի ուժով պարտադրված նիստ է և պետք է գումարվի։ Միայն մնում է մեկ բան, ԿՊ-ն ունենա կամք և գա այդ նիստին, որպեսզի իրենց հակափաստարկները բերեն այն հիմնավորումներին, որ մենք ձեր հետ միասին ձևակերպել ենք և ներկայացրել ենք, որ այս կառավարությունը անելիք չունի, այս կառավարությունը պետք է հեռանա։ Ինչ վերաբերում է հանձնաժողովի կողմից իբր թե երկու ամսով հետաձգելուն իմ բացակայության պատճառով, շատ կարճ ասեմ պատճառն ինչ է, հակաօրինական նիստ է եղել, ազգային ժողովի նիստին զուգահեռ չի կարող նիստ գումարվել հանձնաժողովի, եթե նիստը անհրաժեշտ է սահմանադրությամբ և կանոնակարգով նախատեսված ժամկետների շրջանակում։ Չկար այդպիսի պայման, իրենք ապօրինի նիստ են արել, առանց անգամ հեռախոսով տեղեկացնելու, որպեսզի մենք հանձնաժողովի ընդդիմադիր անդամները ներկա լինենք, և իրենք ձևակերպել են, որ քանի որ չեն եկել, դրա համար հանձնաժողովի քննարկում է, հետաձգվում է։ Սա ոչ մի ձև չի ազդում ամսի 17-ին, ժամը 18:30-ին իրավունքի ուժով գումարվող արտահերթ նիստի վրա։ Այնպես որ մենք վճռական ենք, ամբողջական ենք և մեր պահանջի տերն ենք, ամսի 17-ին, ժամը 18:30-ին արտահերթ նիստը գումարվելու է։